Ես կարող եմ ասել ենթադրություններ տանել, որ այդ կարմիր հագուստով ինքը նկատի ուներ մեր ինքնությունը։ Ես կարող եմ ասել, որ այդ կարմիր հագուստի տակ ինքը նկատի ուներ մեր պետական բովանդակությունը, որի արդյունքում ես առանձնացնում եմ, որտեղ պիտի լիներ հայոց եկեղեցու իրավունքները, որը նա բացարձակապես ջնջել է, եւ որը նաեւ առանձնացնեմ, որ պետք է լիներ, այսպես ասած, պետական բովանդակության տակ պետք է լիներ նաեւ Արցախի, այսպես ասած, հայանպաստ լուծումը։ 18 թվականին նորից ասում եմ, իրենք խոստանում էին, որ կվերանա կոռուպցիան, բայց մինչև այսօր, մինչև կոկորդները խրվել են կոռուպցիայի մեջ։ Իր հեռանալու ժամանակն է։ Եվ ինչքան էլ որ դա ասում եմ, բայց նա չի զարթնելու եւ ասելու, որ ինքը դավաճան էր եւ պիտի հրաժարականի թուղթ ստորագրվի։ Նա նրան ստիպելու է։ Եվ ստիպելու է Հայաստանի Հանրապետության քաղաքացին։ Իշխանությունը հասկանում է, որ իր դիմաց դուրս է եկել նաեւ այսօրվա երիտասարդությունը, որը կարող է անգամ բոլոր, այսպես ասեմ, ամեն ինչ դնել մի կողմ եւ իր համար մեկ գործը համարել իշխանափոխությունը։ Լինելու են արդեն փողոցային անհնազանդություններ եւ այդտեղ ջահագիրը լինելու է Հայաստանի Հանրապետական կուսակցությունը եւ թող Հայաստանի Հանրապետության քաղաքացին սպասի, որ լինելու են կոնկրետ գործողություններ, թե ինչպես պետք է հեռացնենք այս իշխանությանը։